սեղմեկլայք եւ բաժանորդագրվեք մեր ալիք։ Պանդորայի արկղը բացվեց։ Ինչ է կատարվել Արցախի շուրջ 2016-ի ապրիլից հետո։ Հայաստանի մանևրելու ժամանակը սպառվել է 2016 թվականի ապրիլյան պատերազմից, հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԱԺ-ում պատգամավորների հարցերին պատասխաններով։ Ըստ նրա, 2016-ի ապրիլյան պատերազմից հետո Հայաստանի առաջ հարցը եղել է մեկը. կամ հրաժարվում ենք մեր իրավունքներից, կամ կանգնում ենք դրանց պաշտպանության դիրքում։ Դոհատակը այն է, որ կամ հանձնում ենք տարածքները առանց կարգավիճակի որևէ հեռանկարի, կամ պնդում ենք կարգավիճակը եւ հեռանկարում ունենում պատերազմ, որը ըստ էության ունենալու է միջազգային լեգիտիմություն։ Հայաստանում իրավիճակը չափազանց բարդ է։ Ռազմական եւ ռազմաքաղաքական պարտությունը Հայաստանում բացեց հայկական քաղաքականության մոտ 3 տասնամյակի Պանդորայի արկղը։ Այնպես չէ, որ դրա պարունակությունը հայկական հանրության համար լիովին անսպասելի եւ զարմանալի է։ Միևնույն ժամանակ, սակայն հանրությունը տարիներ շարունակ այդ հարցերի մասին խոսել է որոշակի տաբուներով, զգուշավորությամբ, քաղաքական ինտրիգների եւ կոնյուկտուրայի ազդեցությամբ, եւ այն, ինչի բերումով արկղը երբեք չի բացվել, այսպես ասած, ամբողջ բերանով։ Պարտությունը այժմ բացել է արկղի եւ ըստ էության բոլորի բերանները։ Բացված տեղերից դուրս է գալիս թե ճշմարտություն, թե բացարձակ ճշմարտություն, թե նենգափոխում, թե սուտ, թե բացարձակ սուտ։ Այդպիսին է պատերազմը, եւ հատկապես երբ այն ավարտվում է պարտությամբ, որտեղ ոչ ոք չի ուզում մնալ պատասխանատվության ամբողջական բեռի տակ, առավել եւս որ անկասկած է, այդ ամբողջական բեռը անցնող ավելի քան 40 դարյա պատմության ու դրա դերակատարների վրա է, ամեն մեկի յուրովի բաժնով, ընդհուպ Նիկոլ Փաշինյանը, եթե անգամ նրա վրա է մնացել ծանր ժառանգությունը, որովհետև Արցախյան հարցը հայկական պետականության մոտ 3 տասնամյակի պատմության ընթացքում, թեկուզ Պանդորայի արկղի մինչև վերջ չբացված բերանով, այդուհանդերձ իր բարդությամբ եւ իր ընթացքի տրամաբանությամբ, իր նուրբ առանձնահատկություններով եղել է այնքան տեսանելի ու շոշափելի, առավել եւս արդեն եղած 2016 թվականի ապրիլով, որ ծանր ժառանգության հանգամանքը դրատակ մտնել պատրաստվող գործչի պայմաններում պետք է ընկալելի եւ պատկերացնելի լիներ ամբողջությամբ։ Իսկ եթե չի եղել այդ պատկերացումը, ապա դա իր հերթին լրջագույն եւ ինչպես կարող է պարզ դառնալ, ճակատագրական բաց է։ Ըստ այդմ, ծանր ժառանգությունը արդարացում չէ թե ժառանգությունը թողնողների համար, թե այն վերցնողների։ Հանրությունը կարող է սխալվել, այն ունի սխալվելու իրավունք, որովհետև չունի չսխալվելու կամ առավելագույնս չսխալվելու համար անհրաժեշտ կարևոր կոնֆիդենցիալ տեղեկատվություն։ Մարդիկ, որոնք տնորինում են այդպիսի տեղեկատվության, որոնք ունեն այդպիսի տեղեկատվության հասանելիության առավելություն, նրանք արդեն չունեն սխալվելու այսպիսի հնարավորություն եւ իրավունք, ինչպիսին ունի հանրությունը։ Այժմ հանրությունը ոչ թե ակնկալում է արդարացումներ կամ բացատրություններ, այլ շատ կոնկրետ հարցերի կոնկրետ պատասխաններ, ընդ որում անցնող 3 տասնամյակի բոլոր դերակատարների ծանխնդիր։ Հանրությունը չի հետաքրքրում, թե նրանցից ով ինչպես է փորձում օգտագործել այժմ իրադրությունը սեփական քաղաքական հեռանկարների համար։ Հանրությանը հետաքրքրում է, թե ինչու չի օգտագործվել խաղաղության 3 տասնամյակի հաղթանակը ամրապնդելու եւ անշրջելի դարձնելու համար։Իրականացավ բոլորի անմարդկային երազանքը, դա չէին ուզում հաստատ, բայց հասանք դրան։ Տարածքները հոկտեմբերին չեն հանձնվել, այլ 30 տարիների ընթացքում, ԱԺ ամբիոնից հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանում այս օրերին թեժ ներքաղաքական իրավիճակ է, փոխադարձ մեղադրանքներ։ Ընդդիմությունը պարտության համար մեղադրում է գործող իշխանությանը ու վարչապետին։ Նիկոլ Փաշինյանը ու թիմը փորձում են մեղադրանքը հաստիագրել հետ։ Միաժամանակ Փաշինյանը նշել է, որ գլխավոր պատասխանատուն անշուշտ ինքն է եւ պատրաստ է կանգնել ժողովրդի դատի առաջ, բայց ինքն էլ այդ պատասխանատվությամբ հանդերձ ունի հարցեր։ Հարցեր այժմ ունեն առանց բացառության բոլորը, եւ այդ թվում հարց է, իհարկե, թե ով ինչ մոտիվով եւ ինչի մասին մտածելով է բարձրաձայնում այս կամ այն հարցը։ Մի բան կա, որի վերաբերյալ չի կարող լինել որևէ հարց ողջախոհության և բարոյականության կանխավարկածի պարագայում։ Հարց չի կարող լինել այն առնչությամբ, որ ծանր պարտությունը ու հայրենազրկումը ոչ թե Հայաստանի հետ խորհրդային պատմության
առանձին վերցրած որևէ դրվագի, այլ մոտ 3 տասնամյակի հետևանքն ու պարտությունն է։ Դա այն է, ինչի վերաբերյալ չի կարող լինել որևէ հարց։ Այդ պարտության համար ամեն գործիչ, ուշ, քաղաքական և տնտեսական էլիտան ներկայացնող ամեն խումբ ունի պատասխանատվության իր բաժինը, որը հստակ սահմանելը թերևս անիմաստ գործ է, չի ստացվելու, իրականությունը լղոզվելու է միշտ։ Սակայն ակնառու է, պատասխանատու են բոլորը, և խոշոր հաշվով իրականացել է բոլորի երազանքը, այն պարզ տրամաբանությամբ, որ գործնականում բոլոր առանցքային քաղաքական միավորները, որ եղել են իշխանություն, բանակցել են այն տրամաբանության շուրջ, ինչով ցավալիորեն ավարտվել է պատերազմը։ Միանգամայն հասկանալի է, որ մարդկայնորեն նրանք երազել են բոլորովին այլ բանի մասին։ Մարդկայնորեն նրանք երազել են հաղթանակի հարատևության, Հայաստանի ու Արցախի անզիջում և լուսավոր ապագայի մասին։ Բայց ամբողջ հարց այն է, որ լրջորեն տարբերվել են բոլոր այդ մարդկային երազանքները, քաղաքական փիլիսոփայությունը ու վարկագիծը, որը հարմարեցվել է արդեն մարդկային կենցաղին ու դրանից բխող պահանջներին, որոնք էլ համադրված են եղել ուտելուց բացվող ախորժակի հետ։ Այստեղ է խնդիրը, ու պարտության պատասխանատվության հարցը պետք է բացվի, ու այդպիսով թերևս փակվի խնդրի այդ մասշտաբով, որպեսզի հնարավոր լինի կանգնեցնել պարտության արդեն ավերիչ հոգեբանական քաղաքական ալիքը ու գնալ դեպի հանրային համերաշխության բանաձևեր, առանց դրա հնարավոր չի լինելու գալ հաղթանակների բանաձևերի։ Ուզում անդառնում են մարդկանց, ովքեր որ գրում են անընդհատ, որ Փաշյանը մեղավոր, որ ես կռիվը սկսվել է։ Չէ, դուք իսկ կգնաց այդքան միամիտ եք, այդքան միամիտ եք, որ խապտնվել եք Ալիևին ու Էրդողանին ու ռուսկ մի քանի պոլիտիկների, որ յանի Փաշյանն է մեղավոր, որ ես կռիվը սկսվել է։ Փաշյանը չհամաձայնվեց հողերը տալ, դրա համար ես կռիվը սկսվեց։ Չեխի Փաշյանը քոսարտից չի ասում, որ հողերը չենք տալու, որ Փաշյանը ասում էր Արցախը Հայաստանա եւ վերջ, լավ չի իրս գում քեզի, կամ ես 2016 թվականին Փաշյաններ մեղավոր, որ կռիվը նորից սկսվեց։ Մետքան միամիտ մի եղեք, հայ ազգը միամիտ չի, իրանց նպատակն ու ցելը պարակտել նա հայ ազգին, համախմբեք, ուտես բաներ մի արեք, մենք մեր կառավարության բոլորով միասին պետք է մեկ լինենք, մեկ բռունցք լինենք, այդ ձև միամիտություններ մի արեք, ուտես բաներ մի գրեք։ Ո՞վ եք դուք, այսօր ձեզի 5000-ով առան, վաղը ձեզի կնգանիքիդ 10-ով են առնելու, ոչխարներ, ուշքի արեք, արա, ինչ անա Փաշինյան, արա, տրերեք Փաշինյանը, Փաշինյանը, այդ գնացեք այդ Դոդի Գագոն, են Սերժը, են մյուսը, որ ծախեր են, դուխները չի երիկ, եմ արա, այդ տակ դրանց ասեք, ես ինչ եք անեմ, արա, հա, թե փողով առան ձեզ, արա, ոչխարներ, փողը կույրացրես ձեզ, ապուշներ։